տարիների ընթացքում շատ դժվարություններ ենք հաղթահարել միասին, հենց ինստիտուտից հետո, դե որ արդեն որոշվեց, որ պետք է գնա Արցախ, 3 տարի Արցախում ա եղել, ապրում էր Շուշիում, շատ-շատ է սիրել Շուշին։ Ասում է, հա Ռաֆ, ուզում ես գամ այնտեղ, ասում էր, չէ, մի արի, այստեղ անկանոնակ Ռաֆիկս չեն կարող ամուսնանալ։ Պատերազմի օրերին ասեց, ինչ լավ ա, որ մենք ամուսնացած չենք։ Ասում եմ, ինչի, ասում, դե որ տեսնում էր ընկերներ, զոհեր եւ այլն, ասում եմ, մեկը բալիկի էր սպասում, մեկն արդեն ընտանիք ունի, շատ դժվարությունների միջով էին անցնում, ինքը չէր ուզում, ասում էր, միշտ ուղեղս այդ կողմի վրա է լինելու ոնց որ։ Զինվորների հետ եմ վերջին օրերին հանդիպում խոսում իր զինվորների։ Բացի լավից ոչ մի բան չեն ասում։ Ասում են, մեր բախտը բերել է, որ հենց ինքն է եղել մեր հրամանատարը։ Ինքը 22 անօդաչու է խոցել իր հաշվարկով։ Ասում եմ, որ այդ տեխնիկայով անհավանական բան է, դա։ Նախորդ տարի աշնանը խոցեց անօդաչու, շատ էր ուրախացել, ասում եմ, մարդիկ 15 տարի աշխատում են, ծառայում են, բայց չի ստացվում այդ կոճակը սեղմել։ Պարգևատրվեց մարտական ծառայություն մեդալով։ Հաջորդ տարի գարնանը ևս մի անօդաչու խոցեց, արիության մեդալով պարգևատրվեց։ Միշտ ասում եմ, ստացվել է այնպես, որ եկել եմ արձակուրդ, հետո գնացել ու խոցել եմ, վերջին անգամ ասեց, տեսնենք հլես արձակուրդից հետո կխոցեմ, ու մտքով կանցնել, որ այդքան անգամ կսեղմի այդ կոճակը։ 4 հոգով են եղել այդ տեխնիկայի մեջ, վարորդը, ինքը, մյուս 2 օգնականները, ինքը տեխնիկայի հաշվարկի պետն է եղել, վարորդն էլ է զոհվել հարվածից, մյուս 2 զինվորները վիրավոր են եղել։ Սա Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարից ստացած ժամն է, շատ-շատ էր սիրում ժամացույցը, մշտապես ձեռքին է եղել, արձակուրդների ժամանակ էլ, որքան ես իրեն տեսել եմ այդ վերջին մի տարվա մեջ, այս ժամը ձեռքին է եղել, անգամ վերջի պահին ձեռքին էր։ Ինքը շատ լավ խոհարար է եղել, շատ էր սիրում պատրաստել։ Այդ իսկական նայ, հայ։ Այդ մարդուն բանշարին։ Զինվորները պատմում են, ասում են անգամ մեզ համար, ասում են դուք մի մոտեցեք, ես թողեք հանգիստ, ձեր համար կպատրաստեմ ինչ-որ բան։ Շատ էր սիրում նվագել, ինձ համար նվագել է անգամ, միշտ ասում էր հարսանիքին, կնվագեմ, դու կերգես, անակնկալ պիտի լիներ բոլորի համար, մեր երգն էինք ունենալու։ Շատ ռոմանտիկ կա եղել չափազանց։ Նենց անակնկալներ էր անում, որ սպային բնորոշ չի, միշտ տպավորություն է, որ սպան շատ կոպիտ, չոր, մարդախիստ, հա, իր կողքին ես էլ եմ զգաստ եղել, բայց չոր կոպիտ չի եղել։ Դուրս ենք եկել, այդ օրը պետք արդեն գնար Արցախ, ասեց մի զինվորի պապա պիտի գա, ինչ-որ բան պիտի փոխանցի տղային, սպասենք, ասեցի լավ, սպասենք, սպասեցինք, վերեց տվեց դուփով, արդեն փաթեթավորած, տվեց ձեռքին, ասեց, լավ, գնանք դու նստի մի տեղ, ասեց, ես պետքա բան գնամ, վերցնեմ գամ, նստեցի, ուրեմն մատանու վրայի քարը դեռ գցած չէր, գնաց այդ արագ մատանու վրան քար գցեց, բերեց, էլի փաթեթավորած էր, ասեց, դիր պայուսակիտ մեջ, գնանք, հետո կտաս վերջում հրաժեշտ տալուց։ Ասեցի լավ, դրեցի պայուսակից մեջ, գնացինք, նստեցինք ռեստորանում, մի հատ կտաս ասեց պայուսակից մեջ ինչ-որ կա, տվեցի, բացեց, տվեց, ոնց էր դողում էր պահին է։ Հետո փոշմանում էր, ասում էր, ծնկի չի չա, ինքն էր ասում, ասում լավ դե ոչինչ, բայց ինչ-որ մի բան պլանավորել էր, որ այդ պրոցեսը կրկին իրագործեր, չգիտեմ ինչ էր մտածել, ասեց լավ, ես իմ սխալը կուղեմ։ Շատ էր սիրում մանգալ, տեղից տեղ գնալ, նոր բացահայտումներ անել, չէր սիրում տանը նստել, ամեն ինչ ուզում էր հասցնել, հեռախոսի մեջ նշումների բաժնում մշտապես գրում էր ժամ առ ժամ, օր առ օր, թե որտեղ, որ ժամին ինչ պիտի անի, իր հետ ամեն ինչ հեշտ էր թվում, ինքը այնպիսի մարդ էր, որ ամենալարված իրավիճակը, մի հատ ժպտում էր, մի հատ լավ բաներ ասում, ամբողջությամբ ծրում էր,